2014-ի դեկտեմբերի 2-ի չարաբաստիկ օրը այլևս ճնջվել է նրա հիշողությունից։ Այդ օրը նա հիշում է որպես վերածննդի օր, թե որ հենց նույն օրը կրծքավանդակի առաջնային ձախ մասի կտրած ծակած վերքով ծայրահեղ ծանր վիճակից փրկվեց Տիգրան Գևորգյանը։ Կոմայից դուրս եկավ միայն մեկ ամիս անց, մեկ տասնյակից ավելի վիրահատություններից ու հետվիրահատական բարդություններից հետո այսօր նա վերականգնողական փուլում է։ Հիմա լավ եմ, անցածավ ամեմատ։ Անց տարի դե կոմայս նոր է դուրս եկե, համար է գրեթե բան չեմ հիշում, նոր արդեն ամսի վեցից դրվագներ եմ հիշում, որ սանկում էին, տանում էին, ականջից և լսում էին։ Ինչպես Տիգրանն, այնպես էլ ընտանիքի բոլոր մյուս անդամները, բարեկամները, հարազատները, ծանոթներն ու անգամ անծանոթները իրադարձությունից մինչև օրս սրտի թրթիրով ու աղոթքներով էին սպասում նրա ապաքինվելուն։ Աղոթքներին մանկապարտեզից էլ միանում էր ավագ եղբորորդին, հնգամյա Գառնիկը։ Այժմ նա Տիգրանի առաջին օգնականն ու ուղեկիցն է, և ինչպես ասում են, որտեղ այսքան հավատ ու աղոթք, այնտեղ հրաշքն էր։ Գլխավոր հրաշքն այսօր մեր աչքերի առջև էր։ Տիգրանը հիմա խոսում է, ինքնուրույն սնվում ու տեղաշարժվում, իհարկե դեռևս ոչ լիարժեք, մտերիմների օգնությամբ, բայց կարողանում է իր առջև դրած նպատակի ու ուժեղ կամքի շնորհիվ։ Ի դեպ, Տիգրանը երազում է տնտեսագետ դառնալ։ Նրան անընդհատ հյուր են գալիս ընկերները, ամանորն էլ մտերիմների շրջապատում է անցկացրել, ի տարբերություն նախորդ տարվա տանը։ Որտեղ լավ, շատ լավ դիմավորեցի, ընտանիքս միասին, ամբողջովին ընտանիքս ներկար և ամենամեծ ուրախությունը դա էր, որ բոլորս անց տարիներին իսկ հիմա տանը։ Նախ ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել բոլոր այն անձնակազմից, բժիշկներից, որ մեզ հետ միասին պայքարեցին և իմ Տիգրանին հրաշքով վերադարձրեցին ինձ։ Ես շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանցից, որ մեր դժվար օրերին գտնվել են մեր կողքին, մեզ օգնել են, որովհետև առանց այդ օգնության հնարավոր չէր այդքան մեծ ծախսեր, ասեմ, մեծ ֆինանսական, այո, եւ ֆինանսական, եւ հոգեպես մեզ աջակցել են մարդիկ շատ մեծ, որովհետև այո, բավականին, եւ բոլոր ծանոթ, անծանոթ, բոլոր մարդիկ, ով իմացել էր, ով ես չգիտեմ, բարի մարդիկ իրոք կան։ Վերջին վիրահատությունը 2015 թվականի ամռանն էր, երբ հետազոտությունների նպատակով շուրջ 22 օր մայրու որդի անցկացրին Իսրայելում։ Տղայի առողջական վիճակի ախտորոշումը վերանայվեց, նշանակեցին նոր բուժումներ, նոր դեղորայք, սկսվեց կյանքի նոր փուլ։ Իսրայելի բուժումներից հետո վերականգնողական փուլում արդեն փոփոխություններ Տիգրանի մոտ նկատեցի։ Տիգրանի մոտ սկսել ենք ամեն վերականգնողական շրջանը ամեն մի մանժունքից, ամեն մի շարժումից։ Նորածին երեխայի նման խնամքի կարիք ունի Տիգրանը, դեռևս հիմա էլ, և խնամքի, և հոգատարության, և բուժման կարիք ունի, և դեռ մենք դեռևս երկար ճանապարհ պիտի անցնենք, մեզ Իսրայելի բժիշկներն ասացին մոտ 3 տարի դեռևս վերականգնողական շրջան ունի անցնելու Տիգրանը։ Իսրայելում անցած թանկարժեք վիրահատությունից հետո այստեղ նա լողի ու ֆիտնեսի բուժական դասընթացների է մասնակցում։ Օգտագործում է նաև իսրայելցի բժիշկների նշանակած հակացնցումային դեղորայքը, տեսողությունը մասամբ վերականգնվել է, տարբերում է ստվերներն ու գույները։ Մենք հիմա գտնվում ենք սկողության ներքո այդ բժիշկների, ամեն ամիս կատարվում են հետազոտություններ, կատարվում է արյան հետազոտություն և ԷԷԳ, էլեկտրոէնցեֆալոգրաֆիա, և այդ պատասխանները մենք անընդհատ կապի մեջ ենք, ուղարկում ենք այնտեղի բժիշկներին և նրանց խորհուրդների հսկողության ներքո մնացած բուժումը շարունակում ենք։ Ես հենց հիմա հունվարին էլ պիտի ամսի 20-ից հետո նորից տանենք Էրեբունի բժշկական կենտրոն, նորից կանցկացնենք հերթական հետազոտությունը, որ պատասխան ուղարկենք Իսրայել։ Տիգրան Գևորգյանի հետագա բուժման ծախսերի համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ։ Ընտանիքին աջակցել ցանկացողները կարող են զանգահարել մոր Արմինե Ղաբուզյանի 093 26 96 44 հեռախոսահամարին։ Ընտանիքի համար կարևոր է ցանկացած չափի օգնություն։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մոր օրակ։